Harvard Tarpasit. Sakain mi poker tarorinak harvats. Yes, gitei vor harvats e hetevi votkerov en katarum darpasits. Եվ ինչպիսի պայքար գնդակի համար։ Կորուստ։ Գրողը տանի։ Պաշտու, պաշտու, պաշերը։ Ատ նտանգավոր է և պաշպան զաշիտնիկի գրայդ նա ապիրիդինի է։ Եվ հարցակում դարպասապայի վրա, ես կասի դարպասապայի բռնաբարություն սակայն։ Ես է կամեն տատրի բ Վտանգավոր է և գնդակը դուրս է եկել դաշտի սահմաններից, ինչպես երթում են ուտում տանտերերի ֆուտբոլիստները, և հարված դարպասից, որ իրացնում են կրկին դեմի ոտքերով։ Յուրահատուկ խաղ է, իհարկե, Իրինգիգայով, և Վայդենֆելերը գնդակը հագցնում է Մխիթարյանի գլխին։ Գոլ և հաշիվը դարվում է խոշոր 3-0 և սխալվում է դարպասապար գոլ 3-1 հարգելի ֆուտբոլասերներ ինտրիգան վերականգնվում է անհասկանալի երևույթներ են կատարվում դաշտում սակայն ինչպես գիտենք շուտիա չկա կարան իրար բռնաբարին և ի խոսքով մնացածը պարզը Եվ, ինչպիսի պատ խաղարկում, եվ, Վիկտոր Մոզեսի պես հարնեղում է իրիսկ ոտերի մեջ, եվ պայքարը շորվատվում է խաղիս դուրս, ահասա եմ ես ինտրիգա անվանում, եվ, ինչպիսի ձև է գնդակը մծնում դաշտ դարպասապար, եվ խաղն ավարդվեց, անգը տվեց, ձեզ համար հանդիպումը մեկնաբանում ես